Մաթեմատիկա 3-րդ դասարան, դաս 87 Վարժություն 513 Նապաստակը կարող է անցնել միայն 6-ի պատիկ դռներով, իսկ շնիկը միայն 9-ի պատիկ դռներով։ Հերթականությամբ ասա այն վանդակների համարները, որոնցով կարող է անցնել նրանցից յուրաքանչյուրը։ Նապաստակը կարող է անցնել 6 18 42 24, 90, 36, 30, 12, 60, 72 դռներով։ Իսկ շնիկը 9, 18, 27, 81, 90, 72 դռներով։ 45, Վարժություն 514 Որ կենթանին տրված թվերից որն է պահել, սլաքը փոխարինում է մեծի նշանին։ Եկեք գտնենք, թե որ կենթանին է ամենամեծ թիվը պահել։ Դրա համար պետք է տեսնենք, թե որ կենթանու մոտից են դուրս գալիս բոլոր սլաքները։ Այդ կենթանին շնիկն է, նշանակում է նա պահել է ամենամեծ թվերը։ Առաջին տեղում մեզ մոտ շնիկն է, որը պահել է 376484 թիվը։ Շնիկից դուրս են գալիս բոլոր սլակները, սակայն դեպի շնիկը չի գնում ոչ մի սլակ։ Երկրորդ տեղում թիթեռն է, որը պահել է 367484 թիվը։ Թիթեռից դուրս է գալիս միայն մեկ սլակ և նա ընդունում է միայն մեկը։ Եվ դա ամենամեծ թիվն է շնիկից հետո։ Խոսքը 367484 թվի մասին է։ Երրորդ տեղում փիսիկն է, որը փոքր է թիթեռից, սակայն մեծ է ոզնուց և նապաստակից։ Փիսիկը թաքցրել է 59124 թիվը։ Չորրորդ տեղում ոզնին է, ոզնին թաքցնում է 45124 թիվը։ Հինգերորդ տեղում գորտն է, գորտը թաքցնում է 45124 թիվը։ Եվ վերջին 6-րդ տեղում նապաստակն է, որը ընդունում է բոլոր սլակները, սակայն իրենից ոչ մի սլակ դուրս չի գալիս։ Նա թաքցնում է 544 թիվը։ Վարժություն 515 Աստղանիշերը փոխարինիր համապատասխան թվանշաններով։ Ա տարբերակում 7-ին ինչ թիվ գումարենք, որպեսզի ստանանք 1։ Բնականաբար 1 չենք կարող ստանալ, 11 կստանանք, 11-ից եթե հանենք 7 կստանանք 4, հետևաբար 7-ի ներքևում կգրենք 4 թիվը։ 7-ին գումարած 4 հավասար է 11, 1-ը գրել ենք, 1-ը հիշել։ 2-ին գումարած 5 հավասար է 7-ի, 1-ն էլ ունենք 8։ Ներքևում 1-ի կողքը գրում ենք 8։ 4-ին գումարած 8 հավասար է 12-ի, 2-ը գրում ենք, 1-ը հիշում։ 1-ն ունենք, պատասխանում ունենք 7, հետևաբար վերևում 6 թիվն է։ Երկրորդ օրինակը 2-ից 6 հանել չենք կարող, պարտք ենք վերցնում, 12-ից հանած 6 ստանում ենք 6։ Քանի որ 3-ից արդեն պարտք ենք տվել, այստեղ 2-ս է, 2-ից 5 հանել չենք կարող, հետևաբար դարձյալ պարտք ենք վերցնում և ստանում ենք 12, 12-ից հանած 5 ստանում ենք 7, 5-ից պարտք ենք տվել, մնում է 4-ը, 4-ից հանած 3, 1, 4-ից հանած ինչ թիվ պետք է հանենք, որպեսի ստանանք 1, 3, և վերջում ունենք 2-ս, որի պարզապես գրում ենք ներքևում։ Բ տարբերակը, 5-ին գումարած 4, ստանում ենք 9-ը, 6-ին ինչ գումարենք, որ ստանանք 7, 1, 6-ին գումարած 3, 9, 8-ին գումարած 2,
10. Վերջին օրինակում հանման գործողություն ենք կատարում, որ թվից պետք է հանանք 2, որպեսզի ստանանք 8. Իհարկե դա 10-ը թիվն է։ Հետևաբար վերևում գրելու ենք 0, 0-ից 2 դուրս չի գալիս, պարտք ենք վերցնում, 10-ից 2 ստանում ենք 8. Երկրորդ 0-ն արդեն դարձել է 9-ը, քանի որ բոլոր 0-ներ են, պարտք ենք վերցրել և ստացել ենք 9 այդտեղ. 9-ից հանացինք 4, երրորդ 0-ն նույնպես դարձել է 9-ը, 9-ից հանաց 6, 3, 4-րդ 0-ն նույնպես 9 է, 9-ից հանացինք դարձյալ 4, և վերջում ինչ թիվ պետք է ունենանք, որ ստանանք 3, երբ 1-ը պարտք ենք տվել, դա 4 թիվն է։ Վարժություն 516, մեկնաբանիր խնդրի համարոտագրությունն ու լուծումը։ Սոնան 8 տետրի համար վճարեց 560 դրամ, այդ նույն տետրից գնեց նաև Աննան, վճարելով 420 դրամ, քանի տետր է գնել Աննան։ Խնդիրը համարոտագրությունը տրված է, 8 տետրն արժեն 560 դրամ, 420 դրամով քանի տետր կարելի է գնել։ Նախ պարզել ենք, թե որքան արժե 1 տետրը, դրա համար 560-ը բաժանել ենք 8-ին, ապա 420-ն ենք բաժանել մեր ստացած 70-ին, որպեսի պարզենք, թե քանի տետր գնեց Աննան։ Վարժություն 517, Արամը գնել է 4 կիլոգրամ ծիրան և վճարել է 3200 դրամ, Աշոտը նույնպես գնել է այդ նույն ծիրանից և վճարել 5600 դրամ, քանի կիլոգրամ ծիրան է գնել Աշոտը։ Դարձյալ պետք է պարզենք 1 կիլոգրամ ծիրանի արժեքը, դրա համար 3200-ը կբաժանենք 4-ի, կստանանք 800, 1 կիլոգրամ ծիրանն արժե 800 դրամ, հիմա պետք է 5600-ը բաժանենք 800-ի, որպեսի իմանանք, թե քանի կիլոգրամ ծիրան է գնել Աշոտը։ Անին 5 մետր ժապավենի համար վճարել է 250 դրամ, Աննան նույնպես գնել է այդ նույն ժապավենից և վճարել 300 դրամ, քանի մետր է Աննայի գնած ժապավենը։ Եկեք պարզենք, թե որքան արժե 1 մետր ժապավենը, դրա համար 250-ը կբաժանենք 5-ի, կստանանք 50, հիմա պետք է պարզենք Աննայի գնած ժապավենի երկարությունը, դրա համար 300-ը կբաժանենք 50-ի։ Վարժություն 518, լրացրու դատարկ վանդակը։ Առաջին վանդակում կատարելու ենք գումարման գործողություն, քանի որ 35-ին գումարած 45 հավասար է 80-ին։ Այսինքն մեջտեղում գրում ենք 2 կողմերի թվերի գումարը։ Հետևաբար 44-ին գումարած 26 հավասար է 70, հարցականի փոխարեն կգրենք 70։ Երրորդ վանդակում կատարում ենք հանման գործողություն, 58-ից հանել ենք 28, ստացել 30։ Ներքևում 62-ից կհանենք 22, կստանանք 40, հարցականի փոխարեն կգրենք 40։ Երրորդ վանդակում կատարում ենք բազմապատկման գործողություն, 3 անգամ 5, ստացել ենք 15, 4 անգամ 6, կստանանք 24, հարցականի փոխարեն կգրենք 24։ Չորրորդ վանդակում 45-ը բաժանել ենք 5-ի, ստացել 9-ը, ներքևում 63-ը կբաժանենք 7-ի, դարձյալ կստանանք 9-ը, հարցականի փոխարեն կգրենք 9-ը։